Մարդը չի դառնում ուժեղ, մինչև մի օր մնում է մենակ։ Ոչ այն մենակությունը, երբ սենյակում մարդ չկա, այլ այն մենակությունը, երբ հասկանում ես, որ քո ցավը ոչ ոք քո փոխարեն չի տանելու։ Կան պահեր, երբ մարդիկ հեռանում են։ Ոմանք, որովհետև հոգնեցին, ոմանք, որովհետև քեզ պետք էիր միայն այն ժամանակ, երբ ուժեղ էիր։ Ոմանք էլ պարզապես չեն հասկանում, թե ինչ պատերազմ է կատարվում քո ներսում։ Եվ հենց այդ լռության մեջ մարդը առաջին անգամ տեսնում է իրեն առանց դիմակի, առանց ծափերի, առանց աջակցող խոսքերի, առանց այն հույսի, որ ինչ-որ մեկը կգա և կուղղի ամեն ինչ։ Նիցշեն ասում էր. «Այն, ինչը մեզ չի սպանում, մեզ ավելի ուժեղ է դարձնում»։ Բայց իրականում ուժեղ է դարձնում ոչ միայն ցավը։ Ուժեղ է դարձնում այն պահը, երբ ցավի մեջ դու չես դառնում չար, երբ մենակության մեջ չես սկսում ատել աշխարհը, երբ ոչ ոք կողքիդ չէ, բայց դու միևնույն է, չես լքում ինքդ քեզ։ Մենակությունը երբեմն պատիժ չէ, երբեմն այն դպրոց է, այն քեզ սովորեցնում է, թե ով ես դու։ Եվ եթե այդտեղ չկոտրվես, դու կվերադառնաս մարդկանց մոտ որպես մեկը, ով այլևս չի վախենում մենակ մնալուց։